Եկեղեցին մեր ազգի հիմքն է։ Դուք տեսնում եք, ինչ կատարվեց Արցախի եկեղեցիների հետ։ Ամեն օր քանդում են, սրանք էլ հիանում են այստեղից։ Սրանք նույնիսկ Աստծուց չեն վախենում, այ մրդ։ Սաղմոս կարդալով այս մարդը քանդեց մեր երկիրը։ Դրա համար հիմա ունենք շատ լավ հնարավորություն։ Վստահ եմ, հաղթանակը շատ մոտ է։ 15 օր ակտիվ աշխատանք, արժանապատիվ ուժեղ հաղթանակ ենք ունենալու։ Ուրիշ ձև չունենք։ Հաջորդ հնարավորությունը ո՞րն է։ Դուք պատկերացրեք, հիմա իմ հավեսն էլ փախնի սրանից։ Մի հատ պատկերացրեք ինչ ա լինելու։ Հաստատ ինձ իշխանություն պետք չի, ժողովուրդ ջան, ինձ բացարձակ։ Ես իրենցից հաստատ շատ իշխանություն ունեմ։ Բայց փրկենք մեր երկիրը։ Ես բանտի խցում իրենցից 10 անգամ շատ իշխանություն ունեի, որտեւ էս մարդիկ իրենց տներում իշխանություն չունեն։ Իրենք իշխանություն ունեն մենակ ավտոբուսի մեջ։